Ոտներ ես քերով։ Իրոք նոր ժամանակներ ես կսկսվում, որ ես տարածքը եւ այս ունիկումը նոր բանի բերի։ Ես հավատում եմ, որ մենք Հայաստանը պետք է ուժեղ երկիր դառնանք։ Ասում են, մենք ով ենք, փոքր ենք, բայց սուտ է, որովհետև կա բազմաթիվ օրինակներ, որ փոքր երկիրներ ունի, Սինգապուր, ես կարող եմ մի քաղաք, Հոնգ Կոնգը, բայց ինչ բարձունքի առաջ, մենակ լավ կառավարության, լավ ղեկավարի պատճառով։ Եկեք նենց անենք, որ Հայաստանն էլ դառնա իրոք, նո բարգավա չասեմ, հասկանալ, բայց իրոք դառնա լավ, շատ լավ երկիր։ Հզոր, եթե հզոր չլնենք, ոչ ոք մեզ չի լսի ու բանիտեղ չեն լինի, հզոր երկիր։ Հիմար կամրա։ Առաջ կտանենք գլխավոր մեր գաղափարները, նաև մեր ազգի բանկա չէ, աստանուտ կա, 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 աստ